Ես հիշեցի աստվածաշնչյան դրվագ, որտեղ ասում է՝ քո իսկ բերանով քեզ պիտի դատես, եւ հետեւաբար ընդդիմությունը նման խոստովանություն է անում, երբ որ ասում է, ուզում է բերել կամակատար, նշանակում է այս պահին կամակատար է ինչ որ մեկի, որովհետեւ եթե ես չեմ սխալվում, իշխանության ներկայացուցիչները հայտնել էին այդ մասին, որ մենք ուզում ենք եկեղեցի, որ չզբաղվի քաղաքականությամբ, ոչ թե ուզում ենք եկեղեցի, որ զբաղվի քաղաքականությամբ մեզ լսելով, այլ հստակ կարող են լրատվամիջոցների նայել եւ այնտեղ բազմաթիվ պաշտոնյաներ Հայաստանի Հանրապետությունում բարձրաստիճան շեշտել են, կարծեմ, որ մեր խնդիրն է, որպեսզի եկեղեցին չզբաղվի քաղաքականությամբ։ Եթե զբաղվում է, թող հանդես չգան իբրև եկեղեցականներ, հանդես գան իբրև կուսակցություններ, իբրև, չգիտեմ, անհատ քաղաքական գործիչներ, բայց ոչ եկեղեցականի զգեստի ներքո քաղաքական տեքստեր հայտարարել։